տիրույթում է գտնվում նաև սպորտը։ Սպորտը թե սփյուռքը։ Սպորտը։ Հետևյալ հարցն ունեմ։ Իմ որդին տևական ժամանակ է մարզվում է մեր պարոն Կարապետյանի ասած բոքս բռնցքամարտ մարզաձևով եւ շուրջ 2 ամիս է ի թիվս հազարավոր երեխաների զրկված է բնականon մարզվելու հնարավորությունից զուտ այն պատճառով, որ քաղաքական շարժառիթներով պայմանավորված փակվել է Օլիմպիավանը։ Ես, ինչպես նաև հազարավոր ազգային հավաքականի մարզիկներ զրկված են բնականon մարզվելու հնարավորությունից։ Հարցս հետևյալն է, ես տնտեսագետի տեսանկյունից եմ ցանկանում հարցս ուղղել ձեզ, դուք երկրի ռեպուտացիոն ռիսկ, երկրի հեղինակության ռիսկ, ներդրումային միջավայրի խաթարման ռիսկ, տեսնում եք թե ոչ, նախապես ուրեմն կանխեմ ձեր պատասխան այն ենթատեքստով, որ կարող է պատասխանել, կա իրավական գործընթաց կա եւ այլն քննչական գործողություններ։ Խնդրում եմ անկեղծորեն պատասխանել։ Դուք դատապարտում եք այս երևույթը, թե ոչ։ Որ երևույթը, որ ձեր տղան չի պարապում։ Ինչ չգիտեմ ձեր հարցին ինչպես արձագանք տան, ասում եք իմ տղան մարզում է, ենթադրում է ուրեմն պրոֆեսիոնալ մարզաձևով չի բոքսը, եթե օլիմպիական կոմիտեի հետ կապ ունի։ Պարոն Ֆարմանյան, մի արձագանք։ Ես մեղավոր չեմ, որ դուք ասում եք հարցս վերաբերում է օլիմպիական օլիմպիավանին, բայց ձեր հարցադրման 80%-ը խոսում եք ոչ օլիմպիավանի մասին, դրա համար ես կարծում եմ, որ կարող եմ ես էլ արձագանքել, ինձ թույլ տալ, ասենք 70%-ը արձագանքել ձեր կամ ձեր որդու մարզվելուն։ Ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում ժամանակս չհերիք, երբևէ չի եղել տենց մի իրավիճակ, նույնիսկ խորհրդային միության տարիներին, որ այդքան մարզադպրոց կառուցվի, ոնց որ հիմա է կառուցվում։ Չի եղել ուղղակի, հասկանում եք, որ սկսեմ թվարկել, կարող արձագանքներ չհերիքի։ Արթուր Աբրահամի մարզադպրոցն է կառուցվում, որպես ոլորտային, որ ասացիք բոքս, Վիկ Դարչինյան, Ծանրամարտում ունենք, Հմշամարտում ունենք, այնքան մարզաձևերի մարզադպրոցներ է կառուցվում, որ ես կարծում եմ, որ առնվազն ձեր որդին կունենա որևէ տեղ մարզվելու։ Չանդրադառնալով այն երկրորդ կտորին։ Եթե չունի, այդ ձեր մի քիչ մեղքն է, էլ եկեք ընդմիջմանը ձեզ լավ տեղ ցույց տամ, թող գնան մարզվեն։ Արձագանք։ Պարոն Գաբրելյան, ընդհանրապես ձեր թիմակիցների խոսույթի մեջ կա մանիպուլացնել բառը, ես չեմ ուզում այդ բառը կրկնել, բայց խնդրում եմ իմ հարցին հստակ պատասխանել։ Դուք չեք դատապարտում, որ քաղաքական դրդապատճառներով օլիմպիավանը փակվել է, անկախ նրանից ով է սեփականատեր, ես կոնկրետ հարց եմ տալիս, չեմ հարցնում, քանի մարզադպրոց է բացվել Հայաստանի Հանրապետությունում։ Ես ասում եմ, դուք խնդիր չեք տեսնում մեր երկրի հեղինակության, ռեպուտացիոն ռիսկի, ներդրումային միջավայրի խաթարման հետ կապված։ Հարցս հստակ է, քաղաքական պատճառներով օլիմպիավանի փակվելուն դեմ եք թե կողմ։ Այո կամ ոչ։ Հստակ պատասխանում եմ։ Ես շատ մեծ խնդիր եմ տեսնում, որ քաղաքական նպատակահարմարությունից ելնելով ձեր մատնանշած այդ թվում կառույցը հայտնվել է այլ անձի սեփականության դաշտում։ Ես շատ մեծ խնդիր եմ տեսնում, որ էլի քաղաքական նպատակահարմարության պատճառով մեր շատ ու շատ մարզադպրոցներ քանդվել են, որովհետև այդ պահին օրվա իշխանությունը պետք է եղել իր սրտի կամ ինչպես իրենք էին ձևակերպում իրենց հաճախորդներին, այսպես ասած, դժգոհության առիթ չտալու համար թույլ տալ, որ այդ թվում ձեր մատնանշած կառույցը հայտնվի որևէ անձի տնօրինման, տիրապետման դաշտում։ Այդտեղ խնդիր տեսնում եմ, այո, միանշանակ տեսնում եմ։ Զարուհի Բաթոյան։ Շնորհակալ եմ։ Պարոն Գաբրելյան, ընդդիմությունը մեզ տևական ժամանակ է մեղադրում է եկեղեցու դեմ աշխատելու, մեր պատմությունը ուրանալու, մոռանալու, չգիտեմ, դասագրքերից ջնջելու, հանելու մեջ, բայց բազմադարյական եկեղեցիներ, պատմամշակութային կոթողներ, որոնց վերանորոգման, վերակառուցման, հիմնանորոգման ուղղված մեծածավալ աշխատանքներ է իրականացվել։ Ես ուզում եմ իմանալ որն է տրամաբանությունը, ինչու եք կառուցում այդ շինությունները, պատմամշակութային կոթողները, որոնք տարիներ շարունակ, որոնցից ոմանք վերածվել են աղբամանների, աղբանոցների, չգիտեմ, լքված պահեստների եւ այլն, եթե թվեր չունեք ձեռքի տակ, ես խնդրում եմ քաղաքականության մասին խոսեք, այս վերջին տարիներին իրականացված, որով մենք անդրադառնում ենք մեր եկեղեցիներին, պատմամշակութային կոթողներին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Փորձեմ շատ
էլի ուղիղ պատասխանել, կառուցում ենք, որովհետև կարծում ենք, որ դա մեր ինքնության մասն է։ Այլ տարբերակ ուղղակի չկա։ Կառուցում ենք, որովհետև կարծում ենք, որ ամոթ է 21-րդ դարում հայտարարել, որ մենք առաջին քրիստոնյա պետությունն ենք, մենք հավատավոր ժողովուրդ ենք, եւ հետո այդ խոսքը ասելուց հետո, երբ քո գործընկերներն են գալիս գործուղման Հայաստան, ասում են, հիշում ես, որ ասում էիր, մենք առաջի քրիստոնյա բան, տանում ես ցույց ես տալիս մի տեղ, որը մեղմ ասած